Բարձր տեխնոլոգիաների և ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամը գործում է 2021 թվականի փետրվարից կանգնիր Արցախի կողքին կարգախոսով։ Նպատակները շատ են, ասում է հիմնադրամի Սփյուռքի և միջազգային կառույցների հետ կապերի բաժնի պետ Էմմա Պետրոսյանը։ Նպատակների առանցքը աջակցել Արցախի սոցիալ-տնտեսական վիճակի վերականգնմանը։ Մի քանի նպատակ ունի, որից մեկը ստեղծել համահայկական հարթակ, որը որ ստեղծվել է այ հիմնադրամ.com կայքը, վերականգնել Արցախի տնտեսությունը պատերազմից հետո, օգնել մեր տեղահանված հայրենակիցներին, իրականացնել Արցախի կայուն զարգացումը ապահովող տարբեր ծրագրեր, ստարտափ և բիզնես ծրագրեր։ Բիզնես կամ ստարտափ ծրագրեր ներկայացնողները կարող են լինել նոր նախաձեռնությունների հեղինակներն ու նաև նրանք, որոնք պատերազմի հետևանքով կիսատ են թողել իրենց բիզնեսը։ Մինչ այս պահը ներկայացվել է իրարից տարբեր 8 ծրագիր, որոնք կարևոր են տնտեսության զարգացման համար։ Եթե հաջողվի ծրագրի միջոցով թե կուզմի ընտանիք հետ պահել արտագաղթելուց, ուրեմն հասել ենք մեր նպատակին, ասում է Էմմա Պետրոսյանը։ Յուրաքանչյուր ծրագիր ունի իր ուղղվածությունը, բայց ամեն մի բիզնես ծրագիր կամ ստարտափ ծրագիր անցնում է մոնիթորինգ և պետք է համապատասխանի որոշակի պայմանների։ Մեկը դա հացի արտադրամաս է, անասնապահության հետ կապված ծրագիր, ճագարաբուծության հետ կապված ծրագիր, մոդուլ տների կառուցման ծրագիր, հյուրատուն, հավաբուծական ֆերմա և արվեստի տուն։ Ամեն մի ծրագիրը ունի իր նպատակը ու խնդիրները, որոնք որ նա լուծում է։ Եթե ավելի մանրամասը ուսում ենք, օրինակ ծրագիր կա, որ ապահովում է որևիցե մի ընտանիքի զբաղվածության հարց, այսինքն այդ բիզնեսը իրականացնում է մի ընտանիք, ու լուծելով մի ընտանիքի աշխատանքի ապահովման հարցը, դա ևս շատ մեծ օգուտ ենք համարում։ Հիմնադրամի 3 բաժիններից մեկի՝ բարեգործական և ինվեստիցիոն ծրագրերի ռազմավարական պլանավորման բաժինը տրամադրում է մասնագիտական խորհրդատվություն։ Համապատասխան հանձնաժողովի կողմից հաստատվելուց հետո բիզնես ծրագրերը տեղադրվում են ահիմնադրամ.com հարթակում, որի միջոցով էլ հովանավորներն ու աջակիցները կարողանում են օգնել հայտատուին։ Աջակցությունները տարբեր կարող են լինել, ասում է հիմնադրամի ներկայացուցիչը։ Յուրաքանչյուր ծրագրի շահառու ինքը որ ներկայացում է ծրագիրը, ներկայացում է բիզնես պլան։ Եթե մտնեք մեր ahimnadram.com կայքը, ծրագրեր բաժինն ենք մտնում, ասենք օրինակ անասնապահություն բաժին։ Այստեղ դուք տեսնում եք վիդեո տարբերակով, թե տվյալ ծրագիրը ով է ներկայացնում, այսինքն տվյալ ծրագրի շահառուն ինքը պատմում է իր բիզնեսի կամ ստարտափ գաղափարի վերաբերյալ։ Ունենք տեքստով գրված ավելի մանրամասն և ունենք սանդղակ, որտեղ որ նշված է թե իրան ինչ է անհրաժեշտ տվյալ բիզնեսը իրագործելու համար ու նշված է քանակը, գինը։ Ներքիվ ասում են արդեն նշված է, թե գաղափարը իրագործելու համար ինչքան գումար է անհրաժեշտ ու ինչքան է հավաքվել։ Աջակցությունը անպայման չի կատարվի նյութական ձևով, այսինքն ոչ միայն ֆինանսը կարող են ուղարկել, այլ նաև կարող են բնաիրային տեսքով ուղարկեն։ Ասենք օրինակ բիզնես պլանում նշված է, որ պետք է սառնարան, կարող են սառնարան ուղարկեն։ Հիմնադրամը անընդհատ իրականացնելու է մոնիթորինգ, թե տվյալ ծրագիրը, որ փուլում է գտնվում իրագործման ու ճիշտ է ընթանում, եթե կան որոշակի սխալներ կամ անհամապատասխանություններ, մենք կձգտենք դրանք շտկենք։ Հիմնադրամի հետաքրքրությունների շրջանակը լայն է, IT ոլորտից մինչև կրթական և բարեգործական ծրագրեր։ Նույնն է միայն հետևողականությունը, որով հիմնադրամը իրականացնում է ծրագրերը։ Մարգարիտ Աղուշունց, Արցախ լրատվական։